Միացյալ Նահանգների Կալիֆոռնիա Նահանգը ներկայացնող կոնգրեսական Թոմ Մքլինթոքը հայտարարել է, որ ԱՄՆ-ն հիշում է հայոց ցեղասպանության ժամանակ տեղի ունեցած վայրագությունները, Թուրքիայի կառավարությունը կոչանելով ճանաչել ցեղասպանությունը։ Նա նշել է, որ հատուկ ուշադրություն են դարձնում Լեռնային Ղարաբաղի ժողովրդի դեմ նրանց դրածոների կատարած վերջին հանցագործությունների։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանը հանդիպում է ունեցել Սաուդյան Արաբիայի Էկոնոմիկայի և Պլանավորման նախարար Ֆեյսալ բին Ֆադլ բին Մուհսին ալ Իբրահիմի հետ։ Զրուցակիցները հանգամանալից քննարկել են Հայաստանի և Սաուդյան Արաբիայի միջև տնտեսական հարաբերությունների զարգացման առնչվող հարցերի լայն շրջանակ։ Սաուդական կողմն առաջարկել է փոխհամաձայնեցնել երկու երկրների հետաքրքրություններն արտացոլող ճանապարհային քարտեզ արկաներուժի առավելագույն արդյունավետ իրացման նպատակով։ Բագրատունյաց և Արտաշեսյան փողոցների միջանկյալ բակում սկսել են խոստացած ֆուտբոլի դաշտի կառուցման կանաչապատման և բարեկարգման աշխատանքները։ Այդ բակում 22 ավտոտնակ կքանդվի, իսկ երկու ամսից արդեն բակը կունենա այն տեսքը, որը բնակիչներն են ցանկացել։ Այս ընթացքում շենգավիթում ընդհանուր առմամբ ապամոնտաժվել է 72 ավտոտնակ, իսկ 170 զավթած տարածք վերադարձվել համայնքին։ Հայաստանի էլեկտրական ցանցեր փակբաժնետիրական ընկերությունը տեղեկացնում է, որ ապրիլի 18-ին պլանային ուռոքման աշխատանքները իրականացնելու նպատակով ժամանակավորապես կդադարեցվի Երևանի և մարզերի որոշ հասցեների էլեկտրամատակարարումը։ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը հորդորում է հետևել էլեկտրաանվտանգության կանոններին։ Թբիլիսիում բողոքի ցույցերը շարունակվում են Վրաստանի խորհրդարանում առաջին ընթերցման օտարերկրյա ազդեցության թափանցիկության մասին օրինագծի հաստատումից հետո։ Երեք ցուցարարները փակել են փողոցների երթևեկությունը խորհրդարանի շենքի մոտ վանկարկելով ոչ ռուսական օրենքին։ Ցուցարարները գնացել են Վրաստանի կառավարության շենք և հանդիպում պահանջել վարչապետ Իրակլի Կոբախիձեի հետ։ Կառավարության շենքի մուտքը պաշտպանել են հարյուրավոր ոստիկաններ։